Շնորհակալություն մեծարգո պարոն նախագահ համագումարի արգարժան պատվիրակներ, լրատվական միջոցներով մեզ հետևող սիրելի արիենակիցներ։ Հայաստանի Հանրապետական կուսակցության 17-րդ համագումարի բանաձևը ձեզ նախապես բաժանված է և հարկ չեմ համարում այն ընթերցել հիմա, կարծում եմ ավելի ճիշտ է խոսել այն սկզբունքների մասին, որոնք մենք ներառել ենք այս բանաձևի մեջ։ Բանաձևի համար հիմք է հանդիսացել կուսակցության ղեկավարի հաշվետու զեկույցը և մեր այն խորին համոզմունքը, որ Հանրապետականը ոչ միայն կուսակցություն է, ոչ միայն կազմակերպություն, այլ նաև քաղաքական մտքի ֆաբրիկա, որ ունակ է արտադրել քաղաքական գաղափարներ, գնահատականներ և այդ գնահատականները դարձնել Հայաստանի քաղաքական դաշտի մտավոր սեփականությունը։ Այս բանաձևով մենք փորձել ենք գնահատականներ տալ վերջին 5 տարիներին և բաժանել ենք պայմանական այդ տարիները 3 էտապների, 16-ից 18, երբ մենք դեռ իշխանության էինք, 18-ից մինչև պատերազմ և պատերազմից առ այսօր։ Մեծ էր գայթակությունը ստեղծել հերթական փաստաթուղթը, որը ոչ մեկին պետ չէր, արձանագրել, դատապարտել, կոչանել, հմտորեն շրջանցելով քաղաքական այնպիսի գնահատականներ, որոնք կպահանջեին ազնվություն։ Սակայն նախագահի հաշվետու զեկույցը ամբողջությամբ բաբախող նյարդեր, բորբոքված նյարդեր մեր անցյալի այսօրվա և վաղվա մասին, ուստի մեր բանաձևը հենց այդպիսին պետք է լինի։ Ինչպես ասաց պարոն Սարգսյանը, գուցե խոցելիության աստիճանի անկեղծ ենք, բայց անկեղծ ենք խոցելիության աստիճանի հենց այդ պահին, որովհետև հենց որ մեր կողմից բարձրաձայնված ճշմարտությունը դառնում է հանրային սեփականություն, այդ պահից մենք դառնում ենք ավելի ուժեղ։ Այս բանաձևում տրված գնահատականները մեր սխալների մասին են, մեր ձեռբերումների մասին են, մեր անելիքների մասին են, այսօրվա մասին են։ Մենք զերծ ենք մնացել ռեզոլյուցիաներ գեներացնելու բյուրոկրատական ավանդույթներից և տվել ենք մեր հասարակությանը մանիֆեստ, այս բանաձևի նախագիծը, ոչ թե լոկ հանրապետական փաստաթուղթ է, որ փոշիանալու է մեր դարակներում, այլ ակտիվ կենթանի փաստաթուղթ, որը պետք է օգտագործվի մեր կողմից, մեր համակիրների կողմից, մեր ժողովրդի բացատրելու անցյալը, ներկան և ապագան։ Եվ այստեղ նախագահի հաշվետու զեկույցի ավարտին հնչեցրած 3 զրոների բանաձևը ավելի քան կենսունակ է և մրցունակ։ Հիշեցնեմ, 0 հուսահատություն, 0 հանդուրժողականություն դավաճանների հանդեպ և 0 ամբիցիա։ Դժվար է պատկերացնել հանրապետականներ առանց ամբիցիայի, պատկերացրեք ինձ ծանր վիճակում է մեր երկիրը, որ մենք ինքներս ասում ենք հենց այդ մասին, 0 ամբիցիա քաղաքական դաշտում, ունենալով գետ մեկ ցանկություն, իշխանապողություն և իշխանապողությունից հետո անելիքների ճանապարհային քարտեզ։ Վերջին դիտարկումս այն է, որ բանաձևը ոչ միայն գեղեցիկ շարադրված քաղաքական լավ մտքերի խտանյութ է, այլ նաև պատասխանում է այն հարցին, որ հաճախ տալիս են մեր հարինակիցները մեզ։ Բալավ, սրան, որ քշեցինք, ինչ է կանելու, ինչ կարելի անել, արդյոք դեռ կարելի է ինչ-որ մի բան անելու փրկել։ Նոյեմբերի 9-ից սկսած անցյալ տարվանից մենք ասում ենք, որ այո, հնարավոր է, և ամեն օր դեռ հնարավոր է։ Եվ այս բանաձևի մեջ ներգրաված ճանապարհային քարտեզը, հիմնական ուղղությունները այդ հարցերի պատասխաններ են։ Ինչ կարելի է անել իշխանապողությունից հետո, որպեսզի Հայաստան լինի, Արցախ լինի, հայը լինի։ Շնորհակալություն։